հարցրում է չի կոնկրետ մի մեղավոր կա, այդ մեղավորը Նիկոլ Փաշինյանը, որը ժողովրդին 20 տարի գերագրեց այդ սուդը Արցախը բերե դանք հանգիստ ապրենք։ Դե բնական է, որ պատերազմից վերադարձրես ու հողեր հանձնվել են, ու ցաղկեպունջ չես նվիրելու իշխանության ներկայացին։ Նախկիների ժամանակ, որ պատերազմի էինք մասնակցում, վերադառնում էինք, ստանում էինք շնորհակալից, պատվոգից, իսկ հիմա ստանում ենք քրեական գործեր։ Բոլոր հասկանում են, ռևանշը սկսվելու է Երևանում, ռևանշանից հետո անցնում ենք հաջորդ փուլի, անցնում ենք Շուշին հետ բերելու, Հադրութը հետ բերելու։ Չնի, մինչև հացի հերթ չի կանգնեն, այդ ժողովուրդը ոտքի չի կանգնելու։ Ուրեմն, սպասենք ավելի վատ դիներում։